Ayam wie die Erne, Siso und Mutten und Schnors, Juri, Arazi, Veramer, der Name Nagal, Jesus, Sei, Bogon, Messi. Der Bogon, Mia, der Bogon, Mia, der Bogon, Mia, der Ast, was mich, und hast du den Zell, Selki, hast du dich, Jan, Pilot, je war da, wenn ich mal so rufe, und was muss. Du tisch, Amina, Jedwili, wo schon hast du Zell, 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 Եվ հրամայեց էր կան դեմ ինմասը հանսը դուկյան, եվ մատուցաներս բանավոր պատարակս, եվ զանագյուն դողջակեզս ամենասուր պանումքո, իկ ենթանություն ավադացելոցս, աղա չեմ կսկես տեր բարերաջ, աղա կյա� որ միայն տես աստված ողորմած, երկայն ամին և բազում ողոր, և պաղավոր յալ է ամնասուր բյորդությունըդ, այջ և որդի և սուր խոքիվ, այջմ և միշ և հավիտ յալը սավիտենից, ամեն։ Ամրան։